խաչմերուկի մի մասները այդ ընդհանուրի հետ կապված ինչ որ զարգացումներ կան, ինչ կա այդ մասը։ Գիտեք, ամերիկյան պատվիրակություն վերջերս այցելել էր Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, եւ քննարկումները սկսվել են, եւ այդ քննարկումները կշարունակվեն։ Այս պահի դրությամբ շատ կոնկրետ պայմանավորվածություններ չկան։ Իհարկե, ես կարծում եմ, որ նաև խնդիրն է նա, որ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի ադմինիստրացիան ակնհայտորեն շատ մեծ գլոբալ օրակարգ ունի, բայց համոզված եղեք, որ այդ գլոբալ օրակարգում հենց Թրամփ TRIPP ուղու օրակարգը գտնվում է, շարունակում է գտնվել եւ Միացյալ Նահանգների եւ մեր եւ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում մեծ բան կա, հետաքրքրություն կա, բայց այստեղ էլ է այն դեպքը, որ էլի մեր բանն է նա, մեր ընկալումն է նա, որ օգոստոսի լույս 9-ի առավոտը նայում ենք էքսկավատորը այնտեղ է, թե չէ, չկա էքսկավատորը, էս էլի ֆեյք հերթական, տենց չի աշխատում։ Այս պրոցեսները արագը դանդաղնա առանց ընդհատումների, որովհետև այն ինչ որ փորձենք արագ անել, չի ստացվելու։ Պետք է անենք դանդաղ, բայց առանց ընդհատումների։ Հիմա մենք աշխատում ենք դանդաղ, բայց առանց ընդհատումների։ Հիմա դրանից հետո մեկ քայլ առաջ որ արվել է, ո՞րն է եղել այդ քայլը, հնարավոր է ասել։ Քայլ առաջ չի արվել, եղել է պրոցեսի շարունակություն, որովհետև քննարկումներ են սկսվել արդեն կոնկրետ բովանդակությունների վերաբերյալ եւ այլն եւ այդպես շարունակ։ Նախագծման շուրջ, կոնկրետ հիմա մենք աշխատում ենք, թե ով պետք է նախագիծ անի, ոնց պետք է նախագիծ անենք, ով պետք է ֆինանսա, որովհետև երկաթուղին պետք է նախագծվի, չէ՞։ Էդ էլ է, մեր մոտ, օրինակ, տուն կառուցելու մեր մեթոդը ո՞րն է եղել ավանդական։ Այդ թվում մեր տունը տենց ենք մենք կառուցել։ Այսինքն Հայաստանի տների, ես էլի ուզում եմ ասեմ, այս բաները որ ասում եմ, այդ ուրիշների մասին չէ, իմ մասին է, մեր մասին է։ Մեր տունը տենց ենք կառուցել։ Որոշել ենք տուն կառուցենք, ինչքան փող կա, հավաքենք, գնացինք քար ցեմենտ առանք, սկսեցինք քանդել, կառուցել, կառուցում։ Տենց չեն կառուցում։ Պլանավորում են, նախագծում են, նախագիծը պետք է փորձաքննության նայել, տենաց պատուհանները ճիշտ տեղն ես դրել, որովհետև պարզվում է, որ պատուհանը նես տեղ ես դրել, որ ձմեռը շոքից ես խեղդվում, ամառը ցրտից սառում ես։ Այդ ամեն ինչը կամ Ելնում է, որ ձմեռը շոքից խեղդվում ես, հա։ Ես տենց ասացի։ Հա, ամառը շոքից ես խեղդվում, ձմեռը ցրտից սառում։ Հա, շատ լավ։ Լևոն Սարդարյան, Հանրային ռադիո,